Լույս արևելքում միսիոներական միությունը ներկայացնում է Չարլզ Սպերջեն Եվ նա սրտանց ուզեց, որ մեռնի, Երրորդ Թագավորաց 19:4 Ուշագրավ փաստ է, որ նա, ով երբեք չէր մեռնելու, ում համար Աստված անհամեմատ ավելի լավ բաժին էր նախատեսել, ով հրեղեն կառքերով երկինք էր տարվելու և հափշտակվելու էր, որպեսզի մահ չտեսներ, այսպիսի աղոթք էր անում. «Ով Տեր, իմ հոգին առ, որովհետև ես իմ հայրերից լավը չեմ»։ Երրորդ Թագավորաց 19:4 Եվ այստեղ մենք մի հիշարժան ապացույց ունենք, որ Աստված միշտ չէ, որ դրական է պատասխանում մեր աղոթքներին, թեև ըստ էության դրանք երբեք էլ անպատասխան չեն մնում։ Տերը Եղիային ավելի լավ բան տվեց, քան նա էր խնդրում, և այդպիսով լսեց և պատասխանեց նրան։ Տարօրինակ էր, որ առյուծասիրտ Եղիան այնքան էր ընկճվել Եզաբելի սպառնալիքներից, որ մահ էր խնդրում, սակայն որքան բարի ու ողորմած էր մեր երկնավոր Հայրը, որ չկատարեց իր հուսահատ ծառայի խնդրանքը։ Հավատքի աղոթքի մասին վարդապետությունը սահմանափակում ունի։ Մենք չենք կարող ակնկալել, որ Աստված կտա մեզ ամեն բան, որ մենք կխնդրենք։ Մեզ հայտնի է, որ երբեմն մենք խնդրում ենք և չենք ստանում, որովհետև չար կերպով ենք խնդրում, Հակոբոս 4:3 Եթե մենք խնդրում ենք այն, ինչ նա չի խոստացել, և խոնարհության և հնազանդության հոգու փոխարեն հակառակության հոգով ենք մոտենում նրան, և եթե մենք նրա կամքին ու նախախնամության որոշումներին հակառակ ենք աղոթում, պարզապես մեր ցանկություններն ու քմահաճույքները բավարարելու համար, անտեսելով նրա փառքը, ապա չպետք է ակնկալենք, որ պատասխան կստանանք նրանից։ Սակայն եթե մենք աղոթում ենք հավատքով և առանց երկ մտելու, ապա եթե նույնիսկ չստանանք այն, ինչ խնդրում ենք, այնուամենայնիվ դրան համարժեք և երբեմն նույնիսկ ավելի լավ բարիքներ կստանանք։ Ինչպես մեկն ասում էր. «Եթե Տերն արծաթով չվճարի, ապա ոսկով կվճարի, իսկ եթե ոսկով էլ չվճարի, ապա ադամանդներով կվճարի»։ Եթե նա չի տալիս քեզ քո խնդրածը, ապա վստահ եղիր, որ դրա փոխարեն նա քեզ մի բան կտա, որը մեծ ուրախություն կպատճառի քեզ։ Ուրեմն, թանկագին ընթերցող, հարատևիր աղոթքի մեջ և թող այս երեկոն օրհնյալ բարեխոսության ժամ դառնա քեզ համար։ Սակայն ուշադիր եղիր, թե ինչ ես խնդրում։